Վարչապետ Տիգրան Սարգսյանը, տրանսպորտի ու կապի մշակույթի նախարարները եւ այլ պաշտոնատար անձինք Վանաձորի Թումանյան կայարան են մեկնում երկաթուղով սեփական աչքով տեսնելու համակարգի բարեփոխումները։ Հարավկովկասյան երկաթուղու ղեկավարը հյուրերին ծանոթացրեց նորացված ենթակառուցվածքներին, նշելով, որ Թումանյան կայարանն այսուհետ նորովի է սպասարկելու հարավկովկասյան երկաթուղից օգտվողներին։ Հիմնովին նորոգված կայարանի ենթակառուցվածքները ոչ միայն բերվել են ժամանակակից տեսքի ու սպասարկման նոր որակի, այլ նաև վերազինվել են։ Կայարանն ամենքին ներկայանում է նաև ամենայն հայոց բանաստեղծի Կիսանդրիով, որի անունն է կրում տասնամյակներ շարունակ։ Երկաթուղու պատասխանատուները տեղեկացրին նաև, որ վերաբացվել է Վանաձոր Գյումրի ուղղությունը։ Այսուհետ հնարավոր է երկաթուղով Վանաձորից Գյումրի հասնել։ Տոմսի արժեքը 600 դրամ է։ Թումանյան կայարանից վարչապետն ու մշակույթի նախարարը շտապեցին Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոն։ Այստեղ պարգևատրվում էին միջհամայնքային մշակութային ցուցահանդեսի հաղթող թատերախմբերը։ Միաժամանակ Վանաձորում մեկնարկվեց մարզային Art Expo ցուցահանդեսը, որին մասնակցում էին հանրապետության բոլոր մարզերը, տաղավարներում ներկայացնելով իրենց կոլորիտը։ Այն ամենը, ինչ որ մենք տեսնում ենք, որովհետև համայնքային մշակույթային շունչն է այստեղ, եւ մենք տեսնում ենք, թե ինչ հիասքանչ երիտասարդ սերունդ է մեզ մոտ մեծանում, տեսնում ենք նրանք, որքան են ոգևորված մշակույթով, արվեստով, եւ այդ ամենը իհարկե շատ հուզալից պահեր է մեզ նվիրում բոլորիս։ Կամաց կամաց այդպես ես կարծում եմ, որ եւ կյանքին զարգացմանը համընթաց, պետք է զարգանա նաև այս էքսպոն։ Մշակութային միջոցառումներով հագեցած Վանաձորում օրը եզրափակվեց քաղաքի երաժշտ արվեստի երախտավորներից մեկի հուշատախտակի բացման արարողությամբ։ Հրովել անսամբլի հիմնադիր Լևոն Սարգսյանի հուշատախտակը բացեց Տիգրան Սարգսյանը։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Երկիրն Այսօր, Լոռի։